չէ Հայաստանի շահառուներն Ավստրիայում բարական կախմի ներկայացուցիչները, կխնդրեմ մի փոքր հանդիպման մասին պատմեք, որքանով էր արդյունավետ, հստակ համագործակցության ինչ ես վեր կարող եք։ Այո, այստեղ է ժամանել Ավստրիա-Հայաստան բարեկամական խումբը, Ավստրիայի խորհրդարանի երեք պատգամավորներից բաղկացած, որը ղեկավարում է պատգամավոր Կուդրուն Կուգլերը, դոկտոր։ Այցը աննախադեպ էր իրականում, այս տեսակի հանդիպում նախկինում չէր եղել Հայաստան-Ավստրիա այդ բարեկամական խմբերի միջև։ Շատ լավ կապ ստեղծվեց մեր պատվիրակցությունների միջև, մենք արդեն կոնկրետ հստակ ծրագրեր ունենք, թե ինչ պետք է անենք, դուք գիտեք, որ Ավստրիան խորհրդանական պետության բավականին երկար ավանդույթներ ունի, որը որ սիրով պատրաստ է նաև փոխանցել մեզ, որպես գիտելիք, բայց նաև օրգանական գյուղատնտեսության, զբոսաշրջության, հատկապես լեռնադահուկային զբոսաշրջության ոլորտներում մենք կհամագործակցենք առաջիկայում, Վիեննայում մեր նախաձեռնությամբ ցեղասպանության նաև Թանգարան ինստիտուտի նախաձեռնությամբ հավանաբար նախնական պայմանավորվածության ըստ կազմակերպի ցուցահանդես ցեղասպանության թեմայով, մենք ցանկանում ենք նաև զբոսաշրջային ցուցահանդես կազմակերպել, Հայաստան կժամանեն Ավստրիայից գործարարների պատվիրակություն, մենք փորձում ենք նաև ազգային ժողով և Ավստրիայի խորհրդարան թվինինգային այդպիսի ծրագրեր կան, այդպիսի ծրագիր համատեղ անենք, այնպես որ լայն օրակարգ ունենք, մենք Ավստրիայի հետ որևէ քաղաքական խնդիր չունի Հայաստանը, մենք մտածում ենք ու աշխարհում մեր դիրքավորումը շատ նման է իրար, և այս առումով մենք մեր համագործակցության հիմքում անպայման դնելու ենք թվեր, իսկ այդ տնտեսական զարգացում, սա է մեր ցանկությունը, և շատ լավատես է։ Այո, պոտենցիալը շատ մեծ է, Վիեննայի Երևան ուղիղ չվերթ կա, չնայած վերջերս այսպես նույնիսկ առաջին հայացքից երևում է, որ չվերթը շատ զբաղված է, այսինքն ազատերը շատ չեն լինում ինչպես նախկինում, բայց ամեն դեպքում, որ նայում ենք 2018 թվականի ցուցանիշները, բավականին համեստ են այդ թվերը, եթե համատենք նրա հետ, թե ինչ բարձր մակարդակի հարաբերություններ մենք ունենք, նաև ներդրումների քանակը պարզապես փոքր ծիծաղելի թվեր են, այսինքն այստեղ աշխատելու շատ լուրջ տեղ կա, ու մենք ստացանք նաև այդ ազդակները, որ իրենք պատրաստ են, մնում է մենք այստեղից հստակ մեր ուղությունները ցույց տանք, նախապատվությունները ու առաջ գնանք այս համագործակցության մեջ, ու իդեպ ես կարծում եմ, որ Հայաստանի, տեսեք, երբ որ մենք խոսում ենք արտաքին քաղաքականությունից, մենք անընդհատ խոսում ենք, չէ՞, Միացյալ Նահանգները, Ռուսաստան, Ֆրանսիա կամ Եվրոպական միություն, բայց մենք կարծում ենք, որ շատ ենք անտեսել փոքր պետությունները, հատկապես պետությունները, որոնք շատ նման են մեզ, օրինակ ինչպիսին է Ավստրիան, նրանք էլ չունեն ելք դեպի ծով, նրանք էլ հնագույն քաղաքակրթություն են մեզ նման, ընդհանրությունը շատ կա, քրիստոնեական պետություն են, ու մենք այս դաշտում այդ փոքր պետությունների հետ համագործակցության շատ մեծ պոտենցիալ ունենք, որը իրացված չէ, բայց անպայման կիրացվի առաջիկայում։ Հարնալով այդ հարցերի, Կարեն Ուբերյան, հաճախ չեն պատահում, որ Հայաստանի ղեկավարն այցել էր Չինաստան, ընդհանուր առմամբ վարչապետի այցը Չինաստան, ինչպես կբնութագրեք, ինչպեսին է ձեզ, և որքանով կարող է սա արդյունավետ լինել մեր երկրին։ Ընդհանրապես Չինաստանը բնականաբար կարևորագույն պետություն է նաև Հայաստանի համար, հիմնականում տնտեսական առումով, այցը իսկապես շատ բարձր մակարդակի էր, նույնիսկ կարելի ասել աննախադեպ, ես լիահույս եմ, սովորաբար նման այցերից առաջ, երբ որ պայմանավորվածություն է ձեռք բերվում այդ այցը կազմակերպել, արդեն լինում են համագործակցության նախադրյալներ, որոնք որ պետք է հստակեցվի այցի ժամանակ, մի քանի մտքեր հնչեցին արդեն ներդրումների վերաբերյալ, հյուսիս հարավին, չինական կողմի մասնակցության վերաբերյալ, ես կարծում եմ, որ այստեղ լուրջ հեռանկար կա ու մենք առաջկայում այդ պտուղները կտեսնենք այցի։ Դուք ինքներդ ինչ եք ապահովում տնտեսական ոլորտում չինական կողմի հետ, այսինքն որոնցն կարելի ավելի զարգացնել։ Չինաստանը բավականին լրջագույն տեխնոլոգիական երկիր է դարձել վերջին 20-30 տարիների ընթացքում, ու ես կարծում եմ, որ մենք այնտեղից կարողանանք նոր տեխնոլոգիաներ բերել Հայաստան, բնականաբար ավելի մատչելի, բայց վերջին հատկապես 5-10 տարիների ընթացքում Չինաստանը նաև մեծ զարգացում է ունեցել
առանձին նոհաուների զարգացման, գիտելիքի զարգացման առումով մենք սովորելու շատ բան ունենք այս առումով։ Չինաստանը նաև աշխարհում այսօր խոշորագույն ներդրողներից մեկն է տարբեր երկրներում, նույնիսկ այն երկրներ, օրինակ Աֆրիկյան մայրցամաքում Չինաստանը համարվում է ամենամեծ ներդրողը, ու մենք պետք է կարողանանք գրավչություն ապահովել Հայաստանում, թեև ծավալները իրենց համար բնականաբար փոքր են, բայց Հայաստանը նաև շատ կարևոր հանգուցային պետություն է, մետաքսե ճանապարհի ավանդույթներով, այստեղ կա լուրջ նախադրյալներ։ Չինացի գործարարներին Հայաստանը ինչու կարող է հետաքրքիր լինել, որ օրինակ որոշենք այստեղ ներդրում իրականացնել։ Գիտեք, միշտ առաջին հետաքրքրությունը նման պետությունների հանքարդյունաբերությունն է, բայց դուք նաև գիտեք, որ մեր կառավարությունը հանքարդյունաբերության հետ բավականին զգուշորեն է առնչվում, մենք այսպես բնապահպանական կառավարություն ունենք, այսինքն առաջնահերթությունների առումով շատ կարևոր կլինի ապրանքների վերամշակման ոլորտում, հանքանյութերի վերամշակման ոլորտում Չինաստանի փորձը, բայց նաև որպես տրանզիտ պետություն այդ մետաքսե ճանապարհի կառուցման առումով։ Այժմ մի քանի տարբերակներ կա, թե ինչպես պետք է կառուցվեն այդ ուղիները Հնդկաստանից, Չինաստանից, մենք էլ պետք է հասկանանք ինչպես կարողանք ապահովել գրավչությունը, որպեսզի նարնը շատ Հայաստանով անցնեն նման ուղիներ, առաջին հերթին այն պատճառով, որ Հայաստանը ցավոք սրտի վերջին 30 տարիների ընթացքում անկախությունից ի վեր մեծ այսպես ռեգիոնալ պրոյեկտներից անընդհատ մեկուսացվել է, հայտնի պատճառներով Թուրքիայի, Ադրբեջանի ազդեցության ներքո, մենք պետք է փորձենք այդ ճեղքենք այդ շրջափակումը։ Իհարկե այցից հետո դեռևս կերևա արդյունքների առումով, բայց արդեն երևում է առաջին հայացքից, որ մեծ արդյունքներ կարելի է սպասել։ Շատ է խոսվում նաև հակակշռելու մասին, տարբեր երկրների հետ հարաբերությունները միմյանց հաշվին չզարգացնելու մասին, եւ վերջին շրջանում օրինակ աշխատել հայտարարել են, որ իչափ շատ Միացյալ Նահանգների ոչ չի քննադատել։ Հիմա այս պարագայում ինչպես կարելի է հարաբերությունը զարգացնել Միացյալ Նահանգների հետ, մյուս կողմից օրինակ մենք աշխարհում ընդհանրապես մեր գործընկերներին, նաև ՆԱՏՕ-ին, Ռուսաստանի Դաշնության, Եվրոպական Միության, Միացյալ Նահանգներ, Իրան, որոնք որ իրար հետ ունեն շատ բարդ հարաբերություններ, հա, խճճված, Վրաստան ունի բարդ հարաբերություններ, մենք անընդհատ փորձում ենք բացատրենք, որ մենք գտնվում ենք շատ բարդ տարածաշրջանում, մենք ունենք մեր երկու գլխավոր սահմանները, ամենախոշոր սահմանները փակ են, այն երկուսը, որոնք որ բաց են, շատ լավ է, բայց այդ մեր հարևան բարեկամ պետություններն էլ ունեն խնդիրներ մեր մեկ այլ բարեկամների հետ, ու քանի որ այս տարածաշրջանը այսքան բարդ է, մեր անվտանգային լուծումներն էլ են բարդ, եւ մենք այդ անվտանգային լուծումները գտել ենք աշխարհում տարբեր ուժերի հետ հարաբերվելիս հավասարակշռության պահպանման մեջ։ Սա իհարկե այս կամ այն չափով եղել են ժամանակներ, որ Հայաստանը ավելի շատ կախված է եղել այս կամ այլ պետությունից կամ կազմակերպությունից, բայց հիմա մենք փորձում ենք ունեցած այդ հանգույցը անվտանգային զարգացնել, խորացնելով բոլորի հետ հարաբերությունները։ Միացյալ Նահանգների հետ ես համամիտ եմ, որ վերջին տարիներին չի ստացվել ստեղծել այնպիսի մի իրավիճակ, որ Միացյալ Նահանգները ավելի շատ հետաքրքրված լինի Հայաստանում, թերևս ամենադրական ազդակը, որ եղավ, Դեսպան Վելզի հայտարարություններ, որ Հայաստանը ունի մեծ ներդրումային պոտենցիալ, 8 միլիարդի մասին խոսեց, սա դրական ազդակ էր, բայց դեռևս ցավոք սրտի չի հաջողվել այն իրական պոտենցիալը, որ կա, օգտագործել։ Սա նաև իհարկե կախված է նրա հետ, որ Միացյալ Նահանգներում էլ են լուրջ փոփոխություններ տեղ ունեցել արտաքին քաղաքականության մեջ, բայց մենք աշխատում ենք, այսինքն մենք խնդիր չունենք որևէ մեկի հաշվին մյուսի հետ մեր հարաբերությունները լավացնելու։ Տեսեք, նույն տնտեսական առումով Միացյալ Նահանգները եւ Չինաստանը նույնպես լրջագույն մրցակից երկրներ են, բայց մեր հարաբերությունները, լավացող հարաբերությունները Չինաստանի հետ չպետք է վնասի
երբեք չպետք է վնասի Միացյալ Նահանգների հետ հարաբերություններին։ Արմենիա գործընկերության մասնակցելուց այդ շրջանակներում փաստաթուղթը փաստորեն Ադրբեջանը չստորագրեց, պատճառաբանելով, որ այնտեղ իրենց երկրի տարածքային ամբողջականության մասին խոսք չկա։ Ինչպես է սա գնահատում եւ ընդհանուր առմամբ կարող են չի ֆինտինեն այս Ադրբեջանը ընդհանրապես միջազգային հարթակներում փորձում է Լեռնային Ղարաբաղի խնդիրը նմանեցնել Աբխազիայի, Հյուսիսային-Օսեթիայի եւ Ղրիմի խնդիրների հետ, շատ լավ հասկանալով, որ միջազգային հանրության հիմնական մասը, արևմտյան մասը պաշտպանում է Ուկրաինայի եւ Վրաստանի տարածքային ամբողջականությունը, բայց իհարկե դա իրենց չի հաջողում։ Մեզ մոտ էլ քաղաքագետների շրջանում կար մտավախություն, որ այդ հռչակագրում կարող է լինել տարածքային ամբողջականություն, Ադրբեջան այդ եզրույթները, հա, բայց չի եղավ, ինչի պատճառով Ադրբեջանը չստորագրեց։ Սա, գիտեք, այդքան մեծ նշանակություն ունեցող փաստաթուղթ չէ, այսինքն լավ կլիներ, որ արևելյան գործընկերության տասնամյակից հետո որոշակի նման մտածողություն ձևավորվեր եւ Ադրբեջան նույնպես ստորագրեր։ Սա ավելի շատ այսպես հռչակագրային բնույթի փաստաթուղթ է։ Նրանք չստորագրեցին, բայց դրանից տուժեցին միայն իրենք, այսինքն դա դարձավ Մոգերինի գլխավոր հանձնակատարի փաստաթուղթը, հա, միակողմանի փաստորեն, որին դե բոլորը գիտեն, մենք խնդիր չենք ունեցել, պատրաստ ենք միանալ։ Իսկե իրենք իրենց են առանձնացնում միջազգային հանրությունից։ Կա Եվրոպական միություն, կան արևելյան գործընկերության պետություններ եւ կա մի Ադրբեջան, որը անընդհատ այսպես փորձում է իր անարդարացի պայմանները թելադրել։ Այն Իբայան, Հայաստան, Եվրամիություն, այդ համաձայնագրի շրջանակում դուք վտանգ չեք տեսնում, որ երբ արդեն իսկապես իրականություն առավել չնականապես վիզաների ազատականացումը, ինչպես Վրաստանի դեպքում եղավ, բազմաթիվ քաղաքացիներ կմեկնեն եվրոպական երկրներ եւ այլոց չեն դնել։ Եղել է նման մտահոգություն, այժմ էլ կա, որ այո, մարդիկ օգտվեն այդ հնարավորությունից եւ ապօրինի փախստականի կարգավիճակը հայցեն եվրոպական երկրներում, բայց կա նաև դրական վիճակագրություն։ 2017 թվականի համեմատ Եվրոպական միությունից փախստականի կարգավիճակ են հայցել 3 անգամ ավելի պակաս մարդ, քան 2018-ին, 3 անգամ ավելի պակաս մարդ, քան 2017-ին։ Այսինքն դինամիկան դրական է։ Մենք այստեղ մեր քաղաքացիների հետ էլ պետք է բացատրական աշխատանքներ տանենք, որ դա իրենց ոչինչ չի տա, այսինքն այնտեղ նրանք ապրելու իրավունք չեն ստանա, փախստականի կարգավիճակ չեն ստանա, որովհետև փախստականի կարգավիճակ տրվում է քաղաքական իրավունքների ոտնահարման պարագայում, որը որ մեր երկրում չկա արդեն, այսինքն նման խնդիր չունի, մեր երկրում չկան քաղբանտարկյալներ, չկա ժողովրդավարական խնդիրներ կամ արդարադատության պակաս։ Ես հույս ունեմ, որ այն պահին, որ արդեն մենք ունենանք այդ ազատական ռեժիմը, մեր այն քաղաքացիները, որոնք ցանկանում են ուսման կամ ճամփորդության կամ բիզնեսի նպատակներով այցելել Եվրոմիություն, կայցելեն, իսկ ովքեր որ փորձում են տնտեսական խնդիրներ լուծել Եվրոպայում, հասկանան, որ դա պարզապես անհնար է կամ այսպես գրեթե անհնար, հա։ Այսինքն ցանկացած բարակում, եթե իրենք վիզաների ազատականությունից հետո դիմեն, դուք վստահ եք, որ արդեն եվրոպական երկրները մերժելու են, հա, մերժելու են, որովհետև դրա պատճառը չկա։ Բայց տեսեք, ինչն է խանգարում մարդկանց ապրել Հայաստանում, փորձել այդ բաց սահմանների դրամաբանությունը օգտագործել իրեն շահերի համար առանց այդ վիզային ռեժիմը խախտելու։ Մեկ ուսանող է, մյուսը գործարար, այսինքն տարբեր շերտեր խավեր հասարակության, կարող են ազատ առանց այդ դեսպանատան հերթերի, առանց այդ թղթերի ճամփորդել, որը որ մեծ առավելություն է, դեպ մենք արդեն տասնամյակների ընթացքում ձևավորված հայաստանցիների մեծ սփյուռք ունենք Եվրոպայում, շատերի ընտանիքների մի մասը ապրում են Եվրոպայում, իսկ ընտանիքի մյուս մասը, որը այստեղ չի կարողանում այցելել իր հարազատներին, սա այս խնդիրներն է լուծում, միայն թե չպետք է խախտել այդ վիզային ռեժիմը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Ովքեր որ ասեն ժամանակ